Ուզում են որ ձեր ֆինանսական միջոցներն աճում են, նկատում են այստեղ Քոչանի աջակիցների, այսօր էլ մյուս կողմում ֆիքսացին, որ սալյակներով ջրեր են բերում եւ այլն, ու քրտին պնդում է եւ Քոչանի որդին ասած չբացառեք, որ դուք իր ընկերներն են աճացում, որովհետեւ իրենք էլ են գալիս այստեղ։ Ասաց չբացառեք, որ գուցե նաև իր ընկերներն են աջակցում, որովհետև իրենք էլ են այդտեղ ու գուցե իրենց կոմֆորտին համար են անում։ Ինչ դուք ինչ ասեք։ Ես ասեմ, այն մյուս թևում նախորդ պատասխանը տվել, եւ եթե այսպես վերցնենք, բաժանենք ներկա գտնվողների մեջ 200 դրամով, դեռ մի բան էլ հենց պատասխան։ Այնպես որ պետք չի դրա վրա սենդերը կամ ուշադրություն դարձնել, ավելի մեծ հայտարարություն եւ ամոթ է այն, ինչով կատարվում է այսօր մեր հայրենակիցների միջև, մեր ազգի մեջ։ Այս է ամոթը, սա է։ Ավտոբուսներով Աբովյանից մարտիկ եք բերում, հայտարարում են այն կողմից։ Այնտեղ ասում են, որ ավտոբուսները անչափահաս երեխաների են բերում այդտեղ ակցիայի, ովքեր նաև դեմքները ծածկում են։ Ներյաճեմ եւ չեմ կարծում, որ նման մտածելակերպով մարտիկ տեղ ունեն մեր հասարակության մեջ, անկախ նրանից, թե որ կողմում ենք կանգնած, գիտեք ինչն է, մենք դարել ենք Զանգեզուր ֆիլմից վերևը մերոնք, ներքևը մերոնք, ով է ում հետ ինչ կիսում, ինչ չի կիսում, ես իրենց բոլորին ասում եմ, եթե հավաքվել են Տեր Պետրոսյանին իշխանության բերելու, իրենց ծոծորակները կտեսնեն, բայց դա չեն տես։ Կերան, հալանեցին ամբողջ երկիրը, սպիտակ եղերն արեցին, խնայք դրամարկերների գումարները, կոպեկներ, խորհրդային միությունից մնացած այդ պահեսները, այդ անվարվելու ինչ ասես, մարդիկ ապրում էին, սոված մարդ չկա, եկավ ու սկսվեց սպանությունները, Գեղազդիկին այնտեղ, Վիտյային այնտեղ, Համբարձում Գալստյանին, մյուսների շարքը, տասնյակներ, բանդաներ, մարդասպաններ, քիլերներ, ինչ եղել է չի եղել, ինչ եղել է չի եղել, հիմնադիրներ են, այսօր էլ գառան մորթին քաշել են, բեխերը սրել են, նստել են այնտեղ, բետիկ են անում, չի կարելի, չի ստացվելու։ Դուք ո՞ր եք ուզում գնալ։ Համակրացին է։ Ինչ, մեր սա է ուզում մտնել։ Այո, այո։